Կրակի ճիրաններում է Թուրքիան։ Վերջին 5 օրում արդեն 50 հազար հեկտար է կուլ տվել կրակն ու շարունակում է նոր տարածքներ մոխրացնել։ Թուրքիայի հարավային Հաթայ նահանգում են մոլեգնում անտառային հրդեհները, որ արդեն բնակելի թաղամասերին են հասնում, գրում են թուրքական լրատվամիջոցները։ Հրդեհների պատճառով ժամանակավորապես դադարեցվել է Իզմիրի օդանավակայանի աշխատանքը։ Իզմիրում մոլեգնող հրդեհները փորձում են մարել 4 ինքնաթիռով, 14 ուղղաթիռով, 106 հրշեջ մեքենայով, ավելի քան 1000 հոգանոց անձնակազմով։ Գյուղատնտեսության և անտառային տնտեսության նախարարը հայտնել է, որ 5 օրվա ընթացքում երկրում ավելի քան 340 հրդեհ է գրանցվել։ Զոհերի մասին տեղեկություններ չկան, սակայն լուրեր կան, որ մի քանի գյուղ ամբողջությամբ այրվել է։ Թուրքիայում հրկիզումների մեղադրանքով ավելի քան 30 մարդ է ձերբակալվել։